Здравствуйте, здравствуйте. Приятно, приятно. Спасибо. Рука у тебя тверда, как всегда. Молодец. Ничего никто не собьет. Բարգավաճ Հայաստան կուսակցության նախագահ Գագիկ Ծառուկյանն ընդունել է Ռուսաստանի Դաշնության Դաշնային ժողովի Պետական դումայի ԱՊՀ գործերով Եվրասիական ինտեգրման և հայրենակիցների հետ կապերի կոմիտեի նախագահ Լեոնիդ Կալաշնիկովին և նրա առաջին տեղակալ Վիկտոր Վոդոլացկուն։ Լեոնիդ Կալաշնիկովը շնորհավորել է Գագիկ Ծառուկյանին խորհրդարանի ընտրությանը ԲՀԿ-ի արձանագրած հաջողության համար և հայտնել, որ տեղյակ է, որ Գագիկ Ծառուկյանը նոր է վերադարձել Սոչից, որտեղ այցելել էր Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինի հրավերով մասնակցելու ներդրումային մեծ ֆորումի։ Գիտեմ, որ նոր եք Ռուսաստանից վերադարձել։ Միքայելը մանրամասն պատմել է այդ մասին։ Ձեր հրավերով մենք այստեղ ենք և պետք է ասեմ, որ նաև ձեր նպատակասլացության շնորհիվ խորհրդարանում ստեղծվեց տարածաշրջանային և եվրասիական ինտեգրման հարցերի նոր հանձնաժողովը։ Այլապես ժամանակին մեր որոշ արևմտամետ գործընկերներ կարծես թե մոռացել էին ԽՍՀՄ տարածքի իրենց նախկին գործընկերների մասին։ Մենք միշտ գիտակցել ենք, որ մեր ապագան այստեղ է, մեր հին ընկերների հետ, և այն, որ դուք հասակ այդ հանձնաժողովի ստեղծմանը հրաշալի է, հիմա ավելի հաճախ կտեսնվենք։ Մենք գիտենք և հասկանում ենք, ինչ է տեղի ունենում Հայաստանում, ասաց Լեոնիդ Կալաշնիկովը, նշելով, որ Ռուսաստանը հավատում է Հայաստանի ոչ միայն խոսքին, այլև գործին։ Պետդումայի անդամը մասնավորապես դրական արտահայտվեց Սիրիայում Հայաստանի մարդասիրական գործողությունների նկատմամբ։ Մենք ուշադրությամբ հետևում ենք այստեղ տեղի ունեցող իրադարձություններին, ոչ միայն պետական դումայում, այլև այլ հարթակներում։ Պատահական չէ, որ մեր առաջին այցելությունը ձեր հրավերով է և ձեզ հետ է, քանի որ դուք մեզ համար իսկական ընկերներ եք, ժամանակի փորձությամբ հաստատված։ Պարոն Ծառուկյան, մենք ձեզ տեսել ենք տարբեր իրավիճակներում և լավ գիտենք, որ դուք ոչ թե կենացներ եք ասում Ռուսաստանի հետ եղբայրության մասին, այլ կոնկրետ գործեր եք անում։ Մեր խոսքը գործ է, այսպես արձագանքեց Գագիկ Ծառուկյանը Լեոնիդ Կալաշնիկովի գնահատականին։ ԲՀԿ ղեկավարը շնորհակալություն հայտնեց Դաշնային ժողովի Պետական դումայի ԱՊՀ գործերով Եվրասիական ինտեգրման և հայրենակիցների հետ կապերի կոմիտեի ղեկավարներին Հայաստան այցելելու հրավերն ընդունելու համար։ Շնորհակալություն, որ ընդունել եք մեր հրավերը և այսօր այստեղ եք։ Մեր նպատակը ոչ միայն զրուցելն է, այլև կոնկրետ գործնական քայլեր ձեռնարկելը, քանի որ ժողովուրդը մեզանից մեծ սպասումներ ունի։ Ես մշտապես ասում եմ, հայ-ռուսական հարաբերությունները ստուգված են դարերի փորձով, սա քննարկման ենթակա չէ։ Այսօր պետք է աշխատել, արդյունքներ գրանցել և ժողովուրդը անպայման կզգա դա։ Մենք շատ ենք կարևորում փոխադարձ շփումներն ու այցերը։ Ցանկացած հարց կարող է լուծվել կլոր սեղանի շուրջ բանակցության միջոցով։ Հարկավոր է ոչ միայն հարցազրույցներ տալ և գեղեցիկ ճառեր ասել, այլև համատեղ կոնկրետ ծրագրեր կյանքի կոչել։ Գագիկ Ծառուկյանը Մոսկվայից ժամանած հյուրերին ներկայացրեց Սոչիում կայացած ռուսական ներդրումային համաժողովի աշխատանքների իր մասնակցության մանրամասները։ Շատ լավ ֆորում էր ներդրումային ուղղվածությամբ։ Ներդրումային միջավայրը Ռուսաստանի համար շատ բարենպաստ է։ Ես հանդես եկա ԵԱՏՄ անդամ պետությունների համար ազատ տնտեսական գոտի ստեղծելու առաջարկությամբ։ Բացի այդ, պետք է հիշեցնեմ, որ երբ մենք վերջերս Մոսկվայում հանդիպեցինք պետդումայի նախագահ Վյաչեսլավ Վոլոդինի հետ, նշվեց, որ Ռուսաստանում ապրող հայերը այդ երկիրը համարում են իրենց երկրորդ հայրենիքը, սակայն նույնպես ինչ է իրավիճակը Հայաստանում։ Ես ասացի, որ այդպես չէ, և Ռուսաստանից վերադառնալուց անմիջապես հետո հայտարարեցի, որ Ռուսաստանում բնակվող հայկական սփյուռքի համար կառուցում եմ թաղամաս, որը կունենա նաև ռուսական թեքումով դպրոց։ Այդ դպրոցը լինելու է բացառիկ, դա լինելու է լավագույնը։ Արդեն հիմքը գծված է, շինարարությունը սկսված է։ Այնպես որ պարոն Վոլոդինին խնդրում եմ փոխանցեք, որ իրեն հրավիրում ենք դպրոցի և թաղամասի բացմանը։ Ի պատասխան Կալաշնիկովի հարցի Գագիկ Ծառուկյանն ասաց, որ իր կառուցած ռուսական թեքումով դպրոցը լինելու է Աբովյան քաղաքում։ Այնտեղ 100 000 քառակուսի մետր տարածքի վրա կառուցվելու է նաև մեծ բնակելի թաղամաս։ Եթե ժամանակ ունեք, վաղը կարող եմ ձեզ ուղեկցել այնտեղ։ Հավատացնում եմ, այդպիսի թաղամաս այլ վայրում չկա։ Բացի այդ, ինձ տեղյակ պահեցին, որ 102-րդ ռուսական ռազմաբազայի դպրոցը նորոգման կարիք ունի։ Ես ասացի, որ ինձ համար մեծ պատիվ կլինի այդ գործը վերցնել ինձ վրա։ Դա հնարավորություն է իմ խոսքը գործով ապացուցելու։ Նաև ասեմ, որ Ռուսաստանում հայկական մոտ 2.5 միլիոնանոց սփյուռքի համար որոշել ենք գրքեր ուղարկել հայկական դպրոցներում սովորելու նպատակով։ Գալիք ուսումնական տարվա սկզբին ամբողջ ծավալը ուղարկված կլինի։ Ուզում եմ շատ հստակ ընդգծել։ Մենք կոնկրետ քայլերով ենք ցույց տալիս մեր մտադրությունները և կցանկանայինք, որ այս գործընթացը լիներ փոխադարձ։ Որքան հաճախ հանդիպենք, միասին ծրագրեր իրականացնենք, այնքան շատ օգուտ կտանք մեր ժողովուրդներին, և արդյունքը տեսանելի կլինի։ Մարդկանց հարկավոր է աշխատանք, արժանապատիվ վարձատրություն և թոշակ։ Երկրներին անհրաժեշտ է առևտրաշրջանառության բարձր մակարդակ։
Մենք պետք է էլ ավելի ամրապնդենք մեր հարաբերությունները, պահենք, պահպանենք մեր ընկերությունը, ի բարօրություն մեր երկու երկրների և ժողովուրդների։ Կալաշնիկովը խոստացավ Ռուսաստանի Դաշնության պետդումայի խոսնակին փոխանցել Հայաստան այցելելու Գագիկ Ծառուկյանի հրավերը։ Прямо вам скажу, председатель не часто встречается даже со спикером. Ձեզ ուղիղ ասեմ, պետդումայի խոսնակը հաճախ հանդիպումներ չի ունենում անգամ խորհրդարանների խոսնակների հետ։ Նա զգում է մարդկանց։ Ես ներկա էի ձեր և պարոն Վոլոդինի հանդիպմանը։ Ես տեսա այդ հանդիպմանը, թե դուք ինչպես էիք պաշտպանում Հայաստանի շահերը, մասնավորապես Ռուսաստանում հայկական վարորդական իրավունքների խնդրի հետ կապված։ Հանդիպմանը քննարկվեցին նաև ԵԱՏՄ-ի և ՀԱՊԿ-ի խորհրդարանական ձևաչափերում գործակցության խորացման ուղղված հարցեր։ Անդրադարձ եղավ Եվրասիական տարածքում միասնական արժույթի ներդրման հնարավորության հարցին։ Վերջում Գագիկ Ծառուկյանը վերահաստատեց իր պատրաստակամությունը՝ աջակցել հայ-ռուսական կապերի ընդլայնման ուղղված ցանկացած կոնկրետ նախաձեռնության։ Ահարոն Հայրապետյան, Մհեր Կիրակոսյան, Կարեն Սարգսյան, Էպիկենտրոն,